Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, Meroktine. Դուք արդյոք զգում եք վտանգը, վտանգը Ադրբեջանի կողմից եւ դա ստիպում է ձեզ նոր պայմանագրեր կնքել։ Արդյոք դուք կարծում եք, որ այս գնումներով դուք Հայաստանը ինքնուրույն կարողանում է իրեն ապահովել այդ գնումներով, թե ձեզ հարկավոր է նաև եվրոպական միջամտություն այդ գնումները կատարելու համար, ֆինանսական միջամտություն։ Շնորհակալություն, նախ նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունը այս պահին որդեգրել է սեփական զինված ուժերը, կարողությունները նորացնել եւ արդիականացնել։ Ես այն ենթադրում եմ, որ մենք ունենք եւ սեփական միջոցներով այդ կարիքները համալրելու անհրաժեշտություն եւ իհարկե գործընկեր երկրների աջակցությունը մեզ միայն կօգներ։ Այդ թվում նաեւ եվրոպական գործընկերներին է վերաբերում, խոսքը վերաբերում է նաեւ խաղաղության գործիքակազմից օգտվելու հնարավորություններին, բայց մոտեցումը մեր հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունը զենք զինամթեր գնում է սեփական տարածքային ամբողջականությունը եւ սուվերենությունը պաշտպանելու նպատակով։ Հայաստանի Հանրապետության կողմից գնվող զենք զինամթերքը ուղված չէ որևէ երկրի նկատմամբ ագրեսիայի։ Իհարկե չեմ կարող հերքել, որ կա վտանգ, եւ այդ վտանգը տեսանելի է առկա հռետորաբանությունից։ Եվ մեր պարտավորությունն է պաշտպանել մեր երկրի տարածքային ամբողջականությունը, մեր երկրի սուվերենությունը։ Եվ անկախ նրանից մենք առաջիկայում խաղաղության պայմանագիր կնքելուց հետո ինչ անվտանգային միջավայր կունենանք, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը շարունակելու են պաշտպանական զենք զինամթերքի գնումը, եւ մեր այսօրվա ստորագրած պայմանագրերը հենց դրա մասին են։